Բարի երեկո, Նոր Հայաստան TV եթերում նոր խաղն է։ Ասեմ երկար, որ ինչպես միշտ տրամադրությունը բարձր դրական լիցքեր եւ այլն, կասեք դե լավ, այդքան մի կրկնի։ Մենք ամեն ինչ հիշում ենք, մենք հետևում ենք այս խաղին եւ մենք գիտենք, որ այստեղ միշտ տիրում է բարձր տրամադրություն եւ միշտ շատ հետաքրքիր հյուրեր են։ Իսկ հիմա անվանապես անդրադառնամ մեր հյուրերին, բայց միայն չդադարող ծափարությունների ներքո։ Ձեր ուշադրությունը դեպի ինձանից ձախ կողմ։ Երգչուհի եւ մոդել Մեգի Բադիրյան։ Երգիչ եւ դերասան Լեոն Համբարձումյան եւ երգչուհի եւ դերասանուհի Եվա Աբրահամյան։ Բարի երեկո, հիմա ձեր հակառակորդ թիմն էլ ներկայացնեմ, որքան էլ որ դա դուք չեք ցանկանում, բայց միևնույն է, ես նրանց պետք է ներկայացնեմ։ Զինվորական դիրիժոր եւ սաքսոֆոնահար Մոս Բաբաջանյան։ Արևելագետ եւ պարզապես լավ մարդ Արմեն Մանուկյան եւ երգիչ կոմպոզիտոր Արթուր Խաչենց։ Բարի երեկո, իմ շատ սիրելի հյուրեր, ինչպես եք, ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Մարտական։ Ահա, տես, այստեղից բարի էներգիա եկավ, այստեղից մարտական։ Իսկ դուք ելեք մարտական։ Մենք ելու տրամադրությամբ ենք եկել։ Ինչ մաղթանքներ ունեք նրանց։ Համբերություն։ Առանց հարունի։ Դիմադրեք մեզ։ Համբերություն։ Հետո շատ չտխրեք որ բան։ Դրա կարիքը կարծում եմ չի լինի։ Աղջիկները համեստորեն լռում են, բայց նրանք այդ էներգիան կարողանում են ցենց հայացքներով։ Բայց մտքի մեջից ոնց եմ սպանելու։ Ինձ թվում է ներքին ինչ-որ բաներ գիտեն, որ 2-3 նախադասությամբ կարողանում են փոխանցեն այդ ամեն ինչը ձեզ, այնպես որ զգուշ եղեք, Ամեն ինչ ասեք։ Մենք զոս։ Շատ չտխրեք վերջ։ Դու աղջիկ ես։ Մերսի։ Ամեն դեպքում մենք Լավն էին, մաղթանքները լավն էին, բարի էին, ժպիտներով նրանք միմյանց մաղթեցին ամենալավն ու բարին, առողջություն, լավ լինեք եւ այլն, բայց ենթագիտակցորեն պատկերացնում եք, չէ՞, հիմա ինչեր են մտածում, վեր կանաս են խաղը խաղալու, ընթացքում ոտդ օլորես չկարողանաս շարժվես դալիշը։ Թիմերի անուններ որոշել եք։ Այո։ մենք որոշել ենք, մենք 10-20 րոպե որոշում ենք եւ վերջապես Մենք այդ 20 րոպեի արդյունքը լսել։ ջրի մուրներ, հեյզի, մի խոսքով մտածեցինք ավոկադո։ Ավոկադո, բարի, ինչպես դուք եք, ժպտերես, բարի։ Սիրելի միրգ։ Ավոկադո թիմն է ինձանից ձախ նստած, իսկ ինձանից աջ։ Մենք հայի գենն ենք ուրեմն։ Մենք չենք գնա արևելյան երկրներ, մեր գենի մեջ կմնան։ Մենք հայկական։ Այո։ Այսինքն հայ գենը խաղում է այսօր ավոկադոյի դեմ։ Ավոկադո Ինտեգրենք էլի ավոկադոն արդեն հայկական շուտ։ Ավոկադոն փորձելու է այսօր ինտեգրվել հայ գենին, իսկ հայ գենը վանելու է իրենից ավոկադոն։ Այսպիսի երեկո ենք ունենալու, ես արդեն անհամբերությամբ սպասում եմ տեսնեմ, թե ինչ պայքար է սպասում մեր տաղավարում։ Դրա համար ինձ պետք է հենց հիմա ձեր ծափարությունների ներքո հայտարարել առաջին փուլը, գնացինք։ Ճակատամարտ։ Այս մրցափուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պտտվում է դիմացի կանգնած մասնակիցը եւ կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում է բացատրել այն, առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են եւ կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ եւ կրկին փորձում գուշակել այն։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին տրվում է 90 վայրկյան։ Ինչպես տեսնում եք, ավոկադո թիմը պատրաստ է արդեն խաղալու ճակատամարտ փուլում, նրանք չինգաչունգով հաղթեցին եւ կարող էին որոշել, որ դիմացի թիմն է սկսում, բայց հանգիստ հաղթելուց հետո վեր կեցան դիտավորվեցին, այսինքն կարող էին Կարիք չկար, այսինքն այնպես չի պրոբլեմ ունենք, էլի առաջին ինչը սկսելու։ Եւ շատ վստահ, տեսնենք ինչպես կխաղան, ժամանակը գնաց։ Ուրախ, զվարթ, հետո խուշ։ Ահա, դալչին, առաջին Որտեղից եմ ես ուզում խմել, եմ որ ձեն ա գալի ու որ լցնում եմ մեջը։ Գրանտը, հա ծորա։ Չէ, տակ մեջն էլ գույն են թաթա։ Թեյ։ Ահան, այդ ինչն է։ Թեյաման։ Ահան ուրիշ ձև։ Թեյնիկ։ Այո։ Արվակ։ Լճակ։ Փոքրը։ Առու լճակ գետակ։ Տերյան, Տերյանի անունը։ Վահան։ Այդ առովա։ Վտակ։ Այո, ապրեք, լավն է։
բջիջներ, կենսաբանության մեջ լիքը բառեր կա։ Դրանցից կազմված է ինքը վատ բան է։ Բակտերիա, Փող, հիշիկ թուղթ փող ու միկրոբ, չէ, մի հատ թուղթ փող ու ինչ փող։ կոպեկ, մետաղադրամ, Հա, հիմա ոնց ենք ասում, ես քեզ տալիս եմ, այս ինչ չունեք, փող եմ տալիս, ասում։ մանր, մանր է, Այո, հերբից եկան, բայց հասան։ Օ, ես ինչո։ Լավ, ուրեմն ես ինչ եմ գրում, հետո դու այդ կարդում ես, հետո դու դա կարդում ես, չէ, ու բանն է ինքը, չէ, դու հետո սցենար ես օրինակ կարդում, այդ սցենարը ուրիշ ձև ոնց կարաս ասես, ինչն էի կարդում, ինքը մեծ ինչ է։ Ժամանակը սպառվում է։ Չգիտեմ այդ բառը ուրիշ ձև ոնց բացատրեմ, լավ։ Տեքստիլ բառներ, դա հակուստ Տեքստիլը բայց ուրիշ բան է։ Տեքստն էի ուզում բացատրել, Տեքստ բառներ բացատրում, ես հասկացա, այո։ Ծափահարություններ թող հնչեն ավոկադո թիմին, քանի որ արդյունքում նրանք կարողացան վաստակել 4 միավոր, այսինքն 4 ճիշտ պատասխան ունեին։ Հիմա տեսնենք, թե Հայգեն թիմը ինչպես կխաղա այս փուլում, տղաները հետևեցին բոլոր բաց թողումներին, կարծում եմ եզրակացություններ արեցին, հիմա արդեն մտովի պատկերացնում եք ոնց եք կառուցելու ձեր խաղը, դե ձեզ տեսնեմ դիրքավորվեք։ Դե ինչ, մենք տեսանք, թե ինչ արդյունք ունեցավ ավոկադո թիմը, նրանք 4 ճիշտ պատասխան տվեցին, վաստակեցին 4 միավոր, իսկ հիմա Հայգեն թիմը տեսնենք ինչ արդյունք կունենա, նրանք շատ լուրջ են տրամադրված, ինձ թվում է մի 40-50 բառ գուշակելու են, եթե հասցնեք իհարկե։ Ժամանակը գնաց։ Որ ձունա գալիս վրա նստում քշում են։ Սա լավ։ Այո։ Ասաֆիր, Հակավորական է ինչ-որ մարդ է ինքը, որ թակավոր, լորդ, լորդուհի։ հայրեն, ավելի հայեցի։ Լորդուհի։ Հայեցի։ Դե ինչ բան ասեմ, ներկայացրա, թակավոր, Հակավոր չինք ավելի բարձր է։ Ես չեմ կարող։ տիրակալ, տեր, Չէ։ Կարող եք բառը փոխել։ Սենց ասեմ քեզի Չէ, եղավ։ գնում ես։ Այն կողմ, ահա։ Մի քիչ հետ։ Յանից կաթ են ստանում։ Կով, Այո։ Արմենը գնաց հիմա։ Արմեն շուտ արա։ Ինչ, հա, որ բան անում, փոքր անում, իրան ինչով են նայում։ խոշորացույց։ Ապրե։ Ֆրա։ Որ ցանում ես վրեդ խանութել կա։ Օծանելիք, Խանութել կա։ դուխի, Իրա ինչ ապրես։ Դու գնում ես ապե մի խանգա։ իրերի հավաքածու, Այսինքն կոլեկցիա, հա, հավաքած պահոց, պան ճիշտ էր, պահեստ, չէ, տուփ, հա, ինչերի տուփ, չգիտեմ, պահեստատուփ, չէ, ինչ-որ բաների տուփ, էլի, ինչերի տուփ կարա լինի, սունդուկ, չէ, ուրիշ, մոտ առ ասած, գնամ, Քանի վարկյան, որ մարդու բան են անում, վերջ։ Ժամանակը Ինչեր ես, սպառվեց։ պարագա, Ինչպես տեսանք, տղաները նույնպես կարողացան հավաքել այնքան միավոր, որ գոնե առաջին փուլում չպարտվեն եւ շատ հետաքրքիր է, որ առաջին փուլում մեզ մոտ ավարտվեց ոչ ոքի 4 հաշվով։ Սա առաջին փորձնական փուլն էր, այսպես ռազմի մեջնի կարելի է ասել մեր մասնակիցների համար, միշտ առաջին փուլում այսպես կաշկանդված են լինում, բայց արդեն նրանք բացվել են, արդեն ռազմին կան արված է եւ մենք շարժվում ենք առաջ, ես հայտարարում եմ հենց հիմա երկրորդ փուլը, գնացինք։ Սարդերեն սոխան։ Այս փուլը թիմերը խաղում են հերթով։ Սկզբում 1-1 թիմի մասնակից կանգնում է հաղորդավարի կողքին եւ ստանալով նրանից բառը կարդում է այն վերջից սկիզբ։ Թիմի մյուս մասնակիցները պետք է գուշակեն, թե ինչ բառ է գրված թղթի վրա։ Այն մասնակիցը, ով ճիշտ գուշակի բառը, հաջորդ է գալիս ստանալու իր բառը։ Նույն գործողությունը կրկնում են մյուս թիմի մասնակիցները։ Յուրաքանչյուր թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան։ Երկրորդ փուլն ենք սկսում, Սարդերեն սոխանք փուլն է դա եւ ինչպես հիշում եք առաջին փուլում սկսում էր ավոկադո թիմը, այս անգամ կսկսենք Հայգեն թիմից, ով է ձեր առաջինը։ Խնդրեմ։ Կարծում եմ հիշում եք, որ պետք է բառերը վերջից սկիզբ կարդալ եւ ձեր թիմակիցները պետք է կարողանան հասկանալ, թե ինչ բառեր այստեղ գրված ճիշտ։ Ամեն ինչ պարզ է, չէ՞։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխան այս փուլում 2 միավոր արժե, ժամանակը գնաց։ Չի ցուցե գրմր հաս։
Հասկացություն, հասկացողություն։ Փոխենք էլի կանք, չէ։ Շատ ես էլ չեմ իմանում ես ինչ է։ Նույթուցան գնարլե։ Այն որ չեմ կարա բաց։ Նույթուցան գանրներ։ Չի կարելի չխոցեք։ Նույթուց Ասեք իրանց է գնում։ Ան գա նարը էլը Նայ Ներգրացություն։ այո Արի։ Սեպարովանավասամ։ մահա Չէ, սեպարովանավասամ։ Սեպարովանավասամ։ Մսա մսա պա Սեպարովանասամ։ մասնա Okay. մասնա բաժին մասնա պա մասնա որապես։ Այո, ճիշտ է։ գնա Ժույբրատյաց։ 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 Վերջ ժամանակը բարվեց, հայտաղտյուրն է։ Երկու ճիշտ պատասխան եւ 4 միավոր կարողացավ Հայգեն թիմը վաստակել այս փուլում։ Բարդ եք, հա? Դժվար է։ Երբեք էս բարդ չեք ապրել։ Դուք պատրաստ եք։ Այո, դե համեցեք կլտեսնենք ձեզ մոտ ինչ է ստացվում։ Օյտոկ է տալիս։ Մեգին վերցրեց իր վրա այն պատասխանատվությունը սկսել այս փուլը։ Ժամանակը գնաց։ Նայրադանջմի։ Չեմ Իմի ջայլոց։ Նայրադանմիջ։ Ջիմ միջնով։ Չէ, միակ նորից կարող ես։ Խնդրում եմ արագ ասա, էլի։ Լավ։ Պրոստը կարդա դու։ Հետևից կար։ Նույթուրեբրատնա։ Անտարացույց, անտարակույս, Անդրադարձություն։ Անտան ճիշտ էր։ Չէ, չի կարելի տենց։ Չէ, հետևից կար, մի հատ էլ կար։ Լավ, Ոչ, շարունակի։ հետևից կար։ Նույթուրեբրատնա։ Անտարբերություն։ Այո։ Շուտ եւ արիստը։ Նույթունակայասամ։ Մասնակցություն։ Նույթունակայասամ։ Մասնակցություն։ Սամ։ Նույթունակայասամ։ Մասնակցություն։ Ապրես։ Նա տեսնեմ, չէ, մասնակցությունը չի։ Մասսայականություններ, սխալեր, այդ համեցեք։ Ժյուգաժավատրեշ։ Շերտավարակույր։ Ճիշտ է, եւ ժամանակը ցավոք սրտի սպառվեց, ծափարություններ։ Ես չգիտեմ, այսպես որ շարունակվի, մենք այսօր հաղթող չենք ունենալու, որովհետև նույնպես 2 ճիշտ պատասխան եւ 4 միավոր։ Երկրորդ փուլը մեզ մոտ նույնպես ավարտվեց 4-4 հաշվով։ Նենց միջև խաղի սկսել ես վստահ եկա։ Ես կարող եմ գնամ առաջին ասեմ, հեսա։ Դուք ես կասեմ, գնաս ու կամ։ Վերջի բառը քուշակեց։ Այո։ Մենք ընթանում ենք առաջ երկրորդ փուլից հետո նույնպես ոչ ոքի է, այսինքն երրորդ փուլում ավելի թեժ պայքար է սպասում մեզ։ Տեսնենք ով է ի վերջո առաջ անցնելու։ Երրորդ փուլն ենք խաղում։ Գնացինք։ Վարպետ քշի։ Այս փուլը թիմերը խաղում են հերթով։ Ամեն թիմ ընտրում է իր վարորդին, որը նստելով աթոռին վարում է մեքենան։ Մյուս երկու մասնակիցները հերթով մոտենում են նրան եւ փորձում բացատրել, թե ուր պետք է գնալ։ Այս փուլում ամեն թիմին տրվում է 90 վայրկյան ժամանակ։ Առաջին երկու փուլերից հետո ունենք հետևյալ հաշիվը, ավոկադո թիմը ունի 8 միավոր, Հայգեն թիմը նույնպես ունի 8 միավոր, այսինքն մեզ մոտ ոչ ոքի է եւ պայքարը կարելի ասել 0-ից է սկսվում։ Հիմա տեսնենք քշի վարպետ փուլում թիմերից մեկը արդյոք կկարողանա առաջ անցնել թե ոչ։ Այս անգամ առաջինը նորից կսկսենք ավոկադո թիմի հետ։ Դուք արդեն որոշել եք ով է ձեր վարպետը։ Խնդրեմ։ Մյուս երկուսը խնդրեմ համեցեք
Այնտեղ հիմա ես նայեք, այստեղ երկու թիմերի համար նախատեսված թղթեր կան, որպեսզի չլինի անարդարություն, ես պատահականության սկզբունքով առաջարկում եմ մի հատ չինգաչունգ անեք ու ասեք, որ թղթով է խաղում։ Ահա, հաղթեցիր, ասա որն է ձերը։ Նա թո իրանք է սրանով խաղա։ Ահա, իրանց պետք չի տալ, ես թողնում եմ այստեղ, չէ, չեմ թողնում այստեղ։ Սա ձեր թուղթն է, դնում եմ այստեղ, սա էլ ձեր թուղթն է, կանգնում եմ ձեր մեջտեղում։ Աղջիկներ ջան, եկեք մի քիչ էլ էս կողմ։ Դե ինչ, ավոկադո թիմի հետ խաղում ենք քշի վարպետ փուլը, ժամանակը, ուշադրություն, ժամանակը գնաց։ Ոնց որ ժամանակը գնաց։ Եվ ժամանակը։ Բելարուսիայի քաղաք։ Ոյ, հորս սոր։ Դավայ, մայրաքաղաքի առաջին տառն է, երկրորդ տառը, մի րոպե։ Տենց չի կարելի։ Չէ, փոխի։ Լավ։ Կարող եք հաջորդ բառը, այո։ Ես գնամ։ Բարոր ջան, նայեք, ուրեմն ինձ պետքա գնալ, մի հատ ինքը տեղը։ Փողոցի վրա ընկերուհիներս են կանգնած։ Մեյքափ, հա, տենց բարձրահարդար։ Իրիկունն է հասկանում ես։ Հա, ծերեթելի։ Ճիշտ է։ Հայերը ոչ շատ են գնում այդտեղ խոպան։ Ռուսաստան։ Ռուսաստանի քաղաք։ Օմսկ, Ռոստով, Նովոսիբիրսկ, Դանսկ։ Ուրիշ։ Մոսկվա, մինչև Մոսկվա, թե Սեպտեմբերյանին։ Արմավիր։ Այո։ Ինչեր։ Հա, նայ Եգիպտոս չենք գնում, բայց ես ուզում եմ էլի գնամ տենց ինչ-որ հավես տեղ ու թույն ժամանակ անցկացնեմ, ունտեղ էլի տենց թանկ չի, ինքը ծովափնյա տեղ է ու Եվրոպա չի։ Եգիպտոսը բա ինչ կապ ունի։ Դե որտեվ Եգիպտոսի տիպի տեղ է։ Անապատան, Սահարա։ Չէ, ինքը հանգստի Եգիպտոս։ Արաբիա։ Ժամանակը սպարվեց ձեր։ Կիպրոս։ Ասեր միջերկրական ծովի։ Ասեիր Կիպրոս։ Ասեիր էլի Կիպրոս պրծնենք։ Թուրքիայով գնում ենք։ Նստեք խնդրեմ։ Այդ ընկերուհիների պահը լուրջ Հենց մի անգամից բացատրել Հայաստանի հոկտեմբերյանով, քան գնել Ռուսաստան։ Ինչևէ դուք կարողացաք երկու ճիշտ պատասխան տալ եւ այս փուլում համապատասխանաբար վաստակել 6 միավոր վաստակեցին ավոկադո թիմի ներկայացուցիչները։ Այո, սա երրորդ փուլն է, երկու ճիշտ պատասխան, անգամ 3, 6 միավոր։ Դուք էլ եք անգամ 3 լինելու, քանի ճիշտ պատասխան ունենաք։ Ով է ձեր վարպետը։ Ես վկայական չունեմ, բայց լավ։ Խնդրեմ, լիքավորվեք։ Մյուսները գալիս են ինձ մոտ, դուք արդեն գիտեք ինչա պետք անել, փորձեք արագ խաղալ, ժամանակը գնաց։ Վարպետ ջան, այ գնում ենք Ծաղկաձոր, որ մի լավ բան նստենք, իջնենք։ Ճոպանուղի։ Այո։ Բացվում ենք հանրային հեռուստաընկերության վիշկի մոտ։ Վշկի մոտ, այսինքն առաջին TV, վշկի մոտ, խաչի մոտ։ Չէ, իր վարշետան շրջանը։ Նոր։ Չէ։ Նոր Մարաշ։ Եվ վերջին ասա։ Մարաշ։ Այո։ Այգզոն այստեղ է թենք, որ մի քաղցր բան ուտենք։ Այդ քաղցր բան, չէ, քաղցր։ Բերեն գույնի այդպես ծորում է։ Դեղին գույնի բանան, Աֆրիկա։ Չէ, գնում ենք Հայաստան, Իրան, բան Արարատ։ Չէ, ներքև ենք գնում, Հայաստանի ամենաներքևը։ Հոկտեմբեր։ Չէ, ասում Հայաստանի ամենաներքևը, Սյունիք իջնում ենք ներքև։ Արցախ։ Չէ, Սյունիք իջնում ենք դեպի գնում ենք Իրան։ Oh my god, this is Ակարակից մի քիչ էս կոմ դե արի։ Չի կարելի։ Մեղրի։ Այո։ Տերյանից վերցնում ենք դա բանկա։ Աչ, մետրո։ Չէ, հանգստանոց բանա։ Շատրը Մի բանա։ րոպե, ինչ ասաց որտեղից ուր։ Տերյանից ասի։ Չի կարելի։ Գնա։ Օգտագործեցիք հենց այդ բառը։ Գնում ենք Չինաստան, իրա Ճապոնիա, Տոկիո։ Չէ, ուրիշ քաղաք։ Չինաստանի լավ քաղաքներ, չէ, ուրիշ լավ սիրուն։ Լավ փոխի չեմ իմանա, հաստատ գնամ։ Գնում ենք, որ ինքը քաղաքապետանից ավելի փոքր տեղ կա մի հատ։ Վարչական շրջան, Արմատ թաղապետարան։ օգտագործեցիք, եղբայր, պետարան, այո։ Գնում ենք Իտալիա ու ամենալավ ֆուտբոլային ակումբը իրանց որն է։ Յուվենտուս։ Կարմիր։ Միլան։ Ճիշտ է, հասցրեց նաև Միլանը եւ ժամանակը սպառվեց։ 4 բառ կարողացան գուշակել Հայգեն թիմի ներկայացուցիչները եւ վաստակեցին 12 միավոր։ Ահա, երրորդ փուլում մենք ունեցանք արդեն առաջատար 12-ով
6 ավարտվեց այս փուլը, կամփոփենք առաջին 3 փուլերի արդյունքը 4-րդ փուլը սկսելուց առաջ, իսկ 4-րդ փուլը մենք սկսում ենք հենց հիմա։ Գնացինք։ Թիմի մասնակիցներից մեկը մոտենում է վարողին եւ ընտրում այն հնչյունը, որով պետք է երգեն առաջարկվող երգը։ Մյուսները փորձում են գուշակել, թե որ երգն է երգում իրենց թիմակիցը։ Տվյալ երգը գուշակողը արագ փոխարինում է թիմակցին եւ կատարում հաջորդ երգը նույն հնչյունով։ Թիմերին այս փուլում տրվում է 90-ական վայրկյան։ 3 փուլերից հետո ունենք հետևյալ արդյունքը։ Ավոկադո թիմը ունի 14 միավոր, Հայգեն թիմը ունի 20 միավոր, 6 միավորով նրանք առաջ անցան, բայց 4-րդ փուլում 6 միավորը դա 1.5 պատասխան ավել ընդամենը, այնպես որ վերջինը սկսում էինք ձեզ հետ, հիմա կսկսենք նորից տղաների հետ։ Ով է սկսողը, որոշեցիք։ Մեր երկիչը, համեցեք, խնդրում եմ։ Նայեք, սրանք հնչյուններն են, սկզբում ընտրում եք այն ձայնը, որով երգելու եք բոլոր երգերը։ Միավ, միավ ընտրի։ Միավ, միավ։ Մու։ Ցույց տվեք բոլորին, խնդրում եմ, որ դա մու հնչյունն է։ Այսինքն, հիմա օրինակ ձեր սիրած երգը որն է։ Ամեն ինչ ճիշտ է, դուք ամեն ինչ շատ ճիշտ եք հասկացել, բայց հիմա դուք սկսում եք երգել այն, ինչ կառաջարկեմ ձեզ ես։ Բայց եթե երգը չեմ իմանում, փոխում եք։ Փոխում եք, այո։ Ես փորձել եմ մաքսիմալ ընտրել այնպիսի երգեր, որ բոլորին ծանոթ լինի, բայց կարող է լինել նաև որ չիմանաք, կփոխեք։ Ժամանակը գնաց։ Այո, դա ճիշտ է։ Ես եմ երգ։ Չէ, всё, Ես մկնիկնեմ պոյ։ Հա, լա։ Էսա դայնա։ Թե աղջիկ լինեի։ Աղջիկ լինեի։ Գոնեք ձենը կտրված։ Լիլիթի ձենը տեշի։ Քեզ չեմ հավատում բիզնեսը։ Լավ է։ Այդ դուք ինչ շոու բիզնեսի եք։ Չգիտեմ ասնենք։ Okay։ Նա տարիները անցած ախարոտ է սիրտը։ Ես այս երգերը չգիտեմ, Իմ սիրուն Փոքրիկ նավակ, արդյոք օգտովին կապուտակ։ Չէ որ ես քեզ բերում էի ռենկարնացիա թանձայիններ։ Այո։ Այդ ո՞նց է բացակ։ Դե հիշում եմ փոքր էի։ Քանի վայրկյան։ Վերջ։ Ճանքը թրջում է։ Դու նե Ժամանակը սպառվեց։ Բրավո, հիանալի արդյունք։ 7 ճիշտ գուշակված երգ եւ դա համապատասխանաբար 28 միավոր է բերում Հայգեն թիմին։ Նրանք 4-րդ փուլում կարողացան վաստակել 28 միավոր։ Բանից պարզվում է, որ կարելի է երգը երգել նաև շատ ավելի արագ, քան այն կա, բայց միևնույն է գուշակելի է դառնում, չէ՞։ Շատ արագ էր, ես նույնիսկ ես իմանալով այդ երգերը չէի կարող հասկանալ որ երգն է, բայց շատ արագ մալացի, բրավո, իրոք է։ Ծափահարություններ եմ լսում։ Հաջալերում եմ ձեզ, դրական էներգիա եմ ձեզ հաղորդում, փոխանցում, որպեսզի կարողանաք լավ տրամադրվել։ Ով է սկսում։ Խնդրեմ։ Ծիվ։ Ձեր սիրած երգը որն է, ինչ որ մի հատ երգ։ Նոր երգեցի։ Ուղղակի մտքից դա եկավ, հա։ Դե ինչ, խաղում ենք արդեն ավոկադո թիմի հետ, տեսնենք ինչ արդյունք կկարողանան գրանցել նրանք։ Ժամանակը գնաց։ Դասա, ինչ ասում։ Գոնե ինչ որ բան, անուն է, կամ ով է երկում։ Թե երկում է, երկ եք Սայտնո։ Ուրիշն էլ է երկ։ Okay, հաշվում ենք, լավ, հաշվում ենք, մյուսը։
Չեն քաշում, բայց երգանում չի Երևանը դու շենք Երևան դու Ասա։ Ծիվ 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 Փոխի չեմ հիշում։ Սա հայերեն է չեմ հասկանում։ Որ չեմ սիրում։ Վարքյաններ։ Ջուլիան քանը քեզ նման։ Ժամանակը սպառվեց, բայց նայեք։ Առաջարկում եմ անել հետևյալը։ Շատ անարդար ունեք, ես հայերեն երգեր չեմ լսում։ Բայց ես չեմ կարող հերթով բոլորին հարցնել։ Ներողություն, իսկ ձեր ճաշակով որ երգերն են, հետո գնանք սցենարը գրելու։ Նայեք, մենք ունեցանք երկու ճիշտ պատասխան, եթե շատ ժոստկի լինենք, երկու ճիշտ պատասխան ունենք, բայց առաջին երգի դեպքում Նուսայաթնովայի երգներ իհարկե ի սկզբանե, բայց ռեինկարնացիայի եւ այս վերջում էլ սենց եղավ էլի, սենց տկ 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 ու պատասխանը հնչեց։ Այդ երկուսը եկեք կպցնենք իրար եւ մեկ ճիշտ պատասխան ավել հաշվենք, այսինքն 3 ճիշտ պատասխան եւ 12 միավոր այս փուլում կարողացավ վաստակել ավոկադո թիմը։ Այս փուլը մեզ մոտ ավարտվեց 28-ով 12 կամ փոփենք 4 փուլերի արդյունքները 5-րդ փուլը սկսելուց առաջ, իսկ դա մեզ մոտ տեղի է ունենալու հենց հիմա։ Գնացինք։ 0 քաշի, լավ չի լսվում։ Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ չի լսի ոչինչ։ Մյուս երկուսը զսպաշապիկներով։ Զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն շրթունքներով բառն այնպես արտասանել, որ թիմակիցը կարողանա գուշակել այն։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Ամփոփելով 4 փուլերի արդյունքը հաշիվը հետևյալն է։ Ավոկադո թիմը, որը արդեն պատրաստ է խաղալու վերջին փուլը, ունի 26 միավոր ձեր ծափահարությունները, իսկ Հայգեն թիմը արդեն ունի 48 միավոր։ Բավական լավ եւ լուրջ արդյունք է, այն որ ասում է հով լրված են։ Այդպես է, լավ առաջ են, բայց, չէ, նայեք, քանի որ սա 5-րդ փուլն է, յուրաքանչյուր ճիշտ պատասխանը 5 միավոր է։ Դուք ընդամենը 22 միավորով եք հետ։ Հա, 4 բառ ավել եւ դուք արդեն հաղթող եք։ Ոչ ավել, ոչ պակաս։ Դե ինչ, սկսենք այս փուլը ավոկադո թիմի հետ, տեսնենք ինչ արդյունք կգրանցեն նրանք, ըստ այդմ արդեն կհասկանանք, թե ինչ է պետք անել Հայգեն թիմի տղաներին, որպեսզի հաղթեն այս խաղում։ Միացնում ենք երաժշտությունը, բարձրացնում ենք ձայնը այնքան, որ Եվան ոչինչ չլսի։ Եվ ժամանակը գնաց։ Սարալանջ։ Սարալանջ։ Մեխակ։ Մեխակ։ Ճոճանակ։ Խոզանակ։ Սողուն։ Ճոճանակ։ Սողանք։ Ճոճանակ։ Ճոճանակ։ Այո։ Մոռացա։ Պար, զա, Միատել։ պար, Բար։ պար, Մար։ պար, սա, Պարսատիկ։ Այո։ Մուկ։ Այո։ Ջուտ, Շուն։ ջուտ, սուն, ջուտ, ջուտ, Սիրուն։ չէ, ջուտ, շուն, ջուտ, ջուտ, Միատ ավելի արտահայտիչ ասա։ ջուտ, Ռումբա։ Իրա մեջ եմ ասում։ Վերջ։ Ժամանակը սպառվեց։
Ճուտ, ճուտ, կում։ Շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, խաղը սկսեցին շատ արագ Եվան սկսեց բոլոր բառերը գուշակել ու տենց կեսից որոշեց որ հերիք է, դեռ հերիք չէր, գոնե մի երկու հատ էլ որ զապաս ունենայիք, բայց միևնույնն է նրանք 5 բառ կարողացան գուշակել, վաստակեցին 25 միավոր եւ այս պահին տենց Երեք միավորով առաջ են այլ։ Պիտի վաբշե չգուշակեք։ Վաբշե չգուշակեք, որ իրանք հաղթեն, տենց հազվադեպ ալինում, բայց լինում է։ Ոչ մի բառ եղել է, որ չեն գուշակել։ Տեսնենք շատ հետաքրքիր սիտուացիա է հիմա։ Հայգեն թիմի տղաները սենց են վերաբերվում, ասում դե լավ մի բառ ինչա չգուշակեն, ու կեսից սենց պանիկա մեկ սկսում են, որ բան չեմ հասկանում։ Տեսնենք, գնացին։ Այգեն թիմի տղաները արդեն պատրաստ են նրանց մեկ բառ գուշակելու դեպքում արդեն կհրճակվեն հաղթող, բայց փաստ չէ, որ այդ մեկ բառը նրանց մոտ կստացվի գուշակել։ Տեսնենք ինչև է առաջ չանցնեմ իրադարձություններից, այն որ ասում է առուն չթռած, հոպ մի ասա։ Հիմա մենք դեռ գժվեցինք։ Երաժշտությունը միացրեցի, բարձրացրեցի ձայնը, ժամանակը գնաց։ Ճակնդեր։ Ճար, Ճակնդեր։ սար, Ճաշ։ Ճակնդեր։ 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 ճայ, Saj, ճաշ, saj, ճաշ, սա, saj, ա, սար, saj, ճաշ, saj, se, չեմ իմանում, Լաժ։ լար, Լաժ։ Այո։ mahchakal, պաշար, mahchakal, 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 մաչակա, դես, Հեծանիվ։ այլեր, Հեծանիվ։ հեծանիր, Այո։ keras, Խամաճիկ։ խամաճիկ, Այո։ masnakit, հետ, Մասնակից։ մասնակից, ayo, Սիրամարգ։ ձերդենիկը, Սիրամարգ։ Սիրամարգ։ մեջ, Սիրամարգ։ Siramal, անսամանապարկ, Սիրամարգ։ Պարվեց։ ճաշամա, Սիրամարգ։ ճիարսա, Ամենախնդալուն է չի, բացը չեն ամենախնդալուն է։ լսում, Սիրամարգ։ Այս ամենախնդալուն է որ չի լսում, հա? Անսահմանափակ, ոնց կարա, էս անսահմանափակ է, 5 ճիշտ պատասխան ամեն դեպքում կարողացան տալ նրանք եւ 25 միավոր վաստակեցին վերջին փուլում։ Ընդհանուր առմամբ ամբողջ խաղի ընթացքում Հայգեն թիմը կարողացավ վաստակել 73 միավոր եւ հենց այդքան միավորներով էլ նրանք այսօր ճանաչվում են հաղթող։ Մի քիչ հետո կխաղանք սուպեր խաղը, նրանց հետ տեսնենք կարողանան 20 լրացուցիչ միավոր վաստակել սուպեր խաղում, թե ոչ։ Չփոխեք ալիքը, գնացինք։ Սուպեր խաղ։ Սուպեր խաղը խաղում են հաղթող թիմի երկու մասնակից։ Նրանցից մեկը կանգնում է մեջքով էկրանին, իսկ մյուսը դեմքով։ Էկրանին դեմքով կանգնած մասնակիցը, կարդալով էկրանի վրա գրված բառը պետք է այն բացատրի թիմակցին, առանց այդ բառի արմատ օգտագործելու։ Մեջքով կանգնածը պետք է գուշակի բոլոր բացատրվող բառերը, բայց կրկնելով նաև նախորդները ճիշտ հերթականությամբ։ Բոլոր 10 գուշակված եւ ճիշտ հերթականությամբ ասված բառերի համար թիմը կստանա բոնուսային միավորներ, որոնք կգումարվեն խաղի ընթացքում արդեն վաստակած միավորներին։ Հայգեն թիմի տղաները հաղթեցին եւ հիմա շուտով կխաղանք սուպեր խաղը, բայց մինչ այդ, ինչպես միշտ, ըստ ավանդույթի մեր լավագույն գործընկեր Artus Jewelry ոսկերչական սրահի կողմից այս նվեր քարտերը։ Artus Jewelry-ում կգտնեք ամենաբարձրակարգ, բարձրորակ, բարձրաճաշակ, մի խոսքով ամենա ոսկյա եւ արծաթյա զարդերը։ Եթե այցելեք Dalma Garden Mall, Artus Jewelry ոսկերչական խանութ սրահը, ձեր ծափահարությունները շնորհավորում եմ ձեզ։ Եվ իհարկե կխաղանք հենց հիմա սուպեր խաղը հաղթողների հետ, նրանք պետք է որ արդեն որոշած լինեն, թե որ երկու մասնակիցներն են խաղում այս խաղը։ ես կարամ բացատրեմ, դու հիշես, Մոսն էլ հուշի։ Okay. Դե դիտավորվեք ոնց որ որոշեցիք։
Դե ինչ տեսնենք ինչ կստացվի 73 միավոր արդեն ունեն, եւս 20-ը կարող են վաստակել սուպեր խաղում, որտեղ բոլոր բառերը սկսվում են Հ տառով։ Հորովել, հայգե։ Ժամանակը գնաց։ Հ։ Բանը պիտի բացատրեմ, ճուտը որ ունենում է, որ ձու է ածում։ Ձու ածողը, չէ ձու ածողով է։ Հավ։ Այո, հաջորդը։ Բանը մեզանից ինչ խլեցին թուրքերը։ Ինչ ուտեմ մեռնեմ։ Հող։ Ապրես։ Իրար հետ այդ երկու բառը։ Հավ հող։ Այո։ Բանը բանկ ես գնում, ինչ ես կանգնում։ Ապրես։ Հավ հող հերթ։ Այո։ Էս ինչ է։ Էսի հյո։ Ահա։ Հանդիսատես։ Չէ, օրինակ ես ինչ, ես մասնակցել եմ ես ինչ։ Հաղորդում։ Հավ հող հերթ հաղորդում։ Այո, ճիշտ է։ Բանը ցածր վերև, ինչ է այդ։ Հասակ։ Այո։ Հավ հող հերթ հաղորդում հասակ։ Այո։ Հայրը չէ մյուսը։ Հայր։ Հավ հող հերթ հաղորդում հասակ հայր։ Այո։ Ապրես, որ ուտում ես ինչ ես զգում։ Համ։ Այո։ Հավ հող հերթ հաղորդում հասակ հայր համ։ Իհարկե։ Ապրես, որ բան ես անում, աղջկան գրկում ես ինչ ես անում։ Համբուրել։ Չէ, ճիշտ բառը։ Համբույր։ Այո։ Հավ հող հաղորդում։ Ոչ։ Հավ հող հերթ հաղորդում հայր։ Ոչ։ Հավ հող հաղորդում Ոչ, հավ հող հերթ, հետո Հավ հող հերթ հաղորդում հասակ հայր համ համբույր։ ճիշտ է։ Բանը, այն որ սենց գլադիատորի մեջ ձեռը վերցրած ինչ է գնում, այդ թորենի ինչը։ Հասկ։ Այո։ Հավ հող հաղորդում հերթ հող հասակ Հայր, համբույր հաս։ Ժամանակն էլ սպառվեց, բայց շատ լավ գնացիք է, 9-րդ բառն էր հասկը։ Մնացել էր մեկը, հորթն էր մնացել, էդ էլ գուշակում էիք ու բայց շատ լավ խաղացիք, ապրեք, շնորհավորում եմ ձեզ, այսօր հաղթեցիք, ձեզ էլ բրավո եւ շնորհակալություն գեղեցիկ խաղի համար։ Դուք կարող եք շնորհավորել միմյանց։ Եվս մեկ հետաքրքիր խաղ ունեցանք այսօր երիտասարդների մասնակցությամբ, միշտ շատ հետաքրքիր է, երբ նրանք գալիս են եւ իրենց դրական լիցքերը հաղորդում են ձեզ։ Այսօր այսքանը, կհանդիպենք առայժմ